ունես ուղիղ տուն, կպարկես, որ մամանաս եղավ։ Խոսը հիշ կաքում ու լևոնի մեջ։ Ինչ է կատարվում։ Քո հետ եմ ասում ինչ է կատարվում, խոսը։ Չտ նորմալ բա, ես ինչ ես անում։ Դու մի խառնվի։ Դու հնարավորություն ուներ բացատրելու, հիմա արդեն իրա հերթն է։ Մաքս, գժվել ես դու, կլինի հանգստանաս։ Ծաղը դուրս եկեք ստեղից։ Սի, ես ինչ եմ մտքով տածնում, մտածում ես իմ ուսարայի մեջ ինչ-որ բան կա։ Ոնց կարապես բանը, դու մտածում ես բապշե։ Համբերությունս մի չափի, Լևոն։ Դա չէ հեշտ լավ չի լինի քո համար։ Մի հատ մեզ կարող է բացատրեք ինչ է կատարվում։ Ինչ ես ուզում Լևոնից, Մաքս։ Էլ ես ուզում եմ բապշե գնաս տեղից։ Ինչ տարբերություն կգնա թե կմնա։ Մեկ արդեն ինձ բոլորի մոտ խայտառակարեցիր, Մաքս։ Լսի ինչ եմ ասում։ Ես դաժե չեմ ուզում ես թեմայով քո հետ վիճան։ Ոնց կարա իմ ուսարայի մեջ տենց բան լինի։ Լը մի հատ մտածի։ Լավ, ասենք ես մի կողմ։ Մեն որ իմ վերաբերմունքը Սառայի հանդեպ, էդ արդեն սաղի համար պարզ ա։ Բայց, լը մի հատ մտածի, Սառան ոնց կարա իմ նման էկոնոմի վրա նայեր բաբշե։ Դու ինչով ես մտածում, մի հատ մտածի։ Ոնց կարա տենց բան լինի։ Ընկերուդ չգիտես։ Ես իմ ընկերում լավ գիտեմ։ Ու մեր հարցերը մեկ-իկ դերս կպարզենք։ Ես որ ոչ մեկ էդ մի խառնվեք ստեղից։ Ես չեմ կարա չխառնվեմ։ Որովհետև իմ պատճառով քո մեջ անիմաստ կասկածներ մտավ։ Ասենք ոնց կարա իմ ուսարայի մեջ ինչ-որ բան լինի, մի հատ մտածի։ Ասենք Աստված չանի, երազում դաժե ես տենց բան տենամ։ Լևոն, խնդրում եմ, սուս մնա։ Հերիք ա։ Լևոն, իրոք հերիք ա, սուս մնա, էլի։ Արի մենք դուրս գանք։ Չէ, իրոք մենք ինչ գնամ։ Լևոն, Սառան ու Մաքսը միշտ էլ իրար հասկացել են, հերթական թուրիմացությունը կանցնի կգնա։ Շատ ճիշտ ա։ Ու այդ թուրիմացության անունը Էլենա։ Չո ասեցի, Սառա։ Այ, ասում եմ արի գնա, իրանք իրանց հարցերը կլուծ են, Լևոն, խոսակցությունը կանցնի կգնա։ Ճիշտ է, եկեք դու։ Սառալով ես ուզում ես մնամ։ Չէ, ջենի, չի ուզում, որ դու մնաս։ Սառա։ Չէ, գնա ջան, ամեն ինչ նորմալ է։ Մաքս, անիմաստեղ ընկերոդ մինա ազրա։ Այդ արդեն քո գործը չի։ Ճիշտ է ասում, մեր գործը չի, առաջ ենք գնում ենք։ Լևոն։ Ասում ես եկել էիր ինձ հետ խոսելու, հա՞։ Ինձ անհանգստացնում անգլերենի դասերի բաց թողումները։ Երեխեքն էլ ասում են մի շաբաթ նորմալ անգլերենի դաս չկա։ Վաղ այդ հարցը կկարգավորվի, մի անհանգստացեք։ Իսկ պապա ես ինչ ասեմ։ Այսինքն, դե ինքն էլ է հարցնում, ոնց ամեն ինչ, ինչ վիճակա դպրոցում, անհանգիստ է, որ Մարի Արսենևն չի տնօրել։ Գիտես ինչ, անհանգստանալու հարկ չկա, որովհետև ծնողական խորհուրդն ա որոշել, որ Մարի Արսենևնան այլևս տնօրեն չի լինելու։ Ժամանակավոր դեռ պարզ չի։
Հասկացա։ Դու ավելի լավ կանես հայրիկի տասես, որ ամեն բան կարգին է։ Ես չեմ խափում պապայիս, ընկեր Գրիգորյանը։ Իզա ջան, քո հայրը այս դպրոցի խոշոր ֆինանսավորողներից մեկն է։ Անգամ այն ժամանակ, երբ դուք այս դպրոցում դեռ չէիք սովորում, նա չէր դադարում հիմնադրամին գումար փոխանցել։ Ես շատ լավ հասկանում եմ, որ անգամ չնչին խնդրի դեպքում նա կանհանգստանա ու չի ֆինանսավորի։ Կամ էլ կհարցնի իր տված փողերը ինչի վրա է ծախսում, եթե դպրոցում անգամ նորմալ անգլերենի դասատու չկա։ Ես ասում եմ, վաղը ուսուցչուհի կլինի։ Ես չեմ հասկանում, թե դուք ինչի եք խառնվել իրար։ Ես իմ ուղակի Մարի Արսենևն այս ժամանակ նման բաներ չէր լինում։ Լավ, ես գնամ, այս անգամ պապային բան չեմ ասի, բայց հուսամ ուսուցիչների հարցը կլուծվի։ Սրան տեսեք, ինչի սեր պետք ես մասնավոր դպրոցը ամեն մի աշակերտի լեզուն 100 մետրա։ Ավելի լավ չէ՞ մի հասարակ դպրոցում հասարակ ուսուցչուհի լինեի։ Աստատ կրվում է հետա, աստատ նեղացնում է։ Կասպես ինչ էր է։ Այդ ինչ ես ասել Մաքսին, որ տենց իրարը խառնվել։ Դեղ ասեցի, որ Սառային չխապի, եթե չի սիրում, հանգիստ թողնի։ Վայ Լևոն, քո գործն է։ Դու էլ բան ես գտել ասելու։ Ախ, դու ընդհանրապես ինչ ես խառնվել։ Բերանից ստրավ, չէի պատկերացնում, սենց պատմություն կդառնա, սենց կխառնվի իրար։ Շատ խառնվեց։ Եսի, տեսար էլի։ Խանդում է երևի։ Էլեն չէ, խանդը կապ չունի։ Պարզ չի, որ եթե հարսնացունը, ուրեմն կխառնվի իրար։ Ու կար ընդհանրապես չխանդի։ Արյան, վերջապես մի հատ ճիշտ բան ասեց։ Չէ, ես ինձ չեմ կարող, պետք է գնամ տենամ ինչ ա։ Բայ, ոչինչ չես գնում։ Թող խոսեն, իրար կհասկանան։ Առաջին անգամ չի, որ վիճում են։ Բա որ նեղացնի։ Հա, ես էլ մտածում Սառան կնեղացնի Մաքսին։ Բա, այդ Մաքսը տենց խեղճ է էլի։ Բա չէ, նենց Սառան ա խեղճ, գիտես։ Յա, մի հատ երկուսը դեռ սուս մնացեք, հա։ Դուք ի վիճակ եք անգամ ամենահավասարակշռված մարդուն հունից անել։ Էլեն, դու հենց հիմա գնա տուն։ Լևոն, դու էլ կգաս հետս։ Ես դասի եմ։ Դու գնալու ես դասի, մի հատ նորից նոր կռիվ սարքես, ոյ։ Բայց չի մանամ ինչ եղավ։ Հա, նենց սերիալ ա քո համար, վերջին սերիալ նայես, նոր գնաս։ Վաղը կգաս, ամեն ինչ կիմանաս։ Կրկնությունը կնայես։ Իբր հումոր եք անում, էլի ձեր արևին։ Չէ, ուզում ենք բացատրենք ուղեղդ մտնի, չի մտնում։ Լևոն, իսկ եթե լուրջ, չես հասկանում, որ իրանք չեն բաժանվելու։ Այդ մարդիկ իրար համար են ստեղցված, մենքով ենք, որ խանգարենք։ Առաջինքի։ Էլեն, կզանգեմ։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ, սալիկները կերամամառացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամառացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամառացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Thank you.
Սառա ինչա կատարվում։ Կատարվում է այն, որ դու ինձ խայտարարեցիր, Մաքս։ Լսի։ Այդ Լևոնը ի՞նչ էր տենց անհանգստացած։ Ինչ էր տենց խառը։ Ինչ կա, որ ես տեղյակ չեմ, Սառա։ Ոչ մի բան։ Սառա, երկուսիդ էլ կսպանեմ, եթե ինձ խաբել ես։ Մաքս, ինչ ես ուզում, ես ինձ ես քեզ պահում։ Սառա, դու իմ ընկերուհին ես, բայց… Բայց… Հո գիտես, որ ամենակարևորը հենց այդ բայցն է։ Իսկ Էլենի հետևից վազելու ընթացքում հիշում ես, որ ես քո ընկերուհինը, որ դասանից դուրս է թռնում, դու էլ հետևից վազում ես, որ ծնունդի տեղից թողում ես իրան ես տուն տանում, այդ ժամանակ հիշում ես ընդհանրապես ով եմ ես քո համար։ Մաքս, ի՞նչն է քո խնդիրը, ի՞նչն է քո խնդիրը։ Ուրեմն դու կարաս ում հետևից ասես վազես, իմ աչքի առաջ, մոռանալով իմ ինքնասիրության, իմ հպարտության, իմ զգացմունքների մասին, բայց հանկարծ Լևոնը քեզ մի բան ասում է, դու արդեն ուզում ես ինձ սպանես։ Որովհետև կապ չունի, թե խի կամ ոնց, դու իմ ընկերուհին ես, ու ես չեմ թողի, որ դու իմ անունը գետնով տաս, քեզ սխալ պահես, Սառա։ Ոչ մեկ չի կարա ասի, որ Մաքսի ընկերուհին իրա սխալ է պահում։ Ես չեմ ուզում քո ընկերուհին լինեմ, չեմ ուզում, Մաքս։ Ես էլ չեմ ուզում։ Մաքսը սխալ է, երկուսը շատ սխալ ենք, հետո մեր համար ավելի բարդ լինելու ու դժվար։ Մաքս, դու ինձ չես սիրում, ու ես չեմ կարա կյանքս կապեմ մի մարդու հետ, ով ինձ չի սիրում։ Իսկ դու ինձ սիրում ես։ Պապա տա խոսաց հետդ։ Հա։ Ու գիտեմ, որ ձյաձ արտոն է քո հետ է խոսացել, ու քեզ ստիպում է։ Ստեղ հարցը ստիպելը չի։ Մաքս, լավելի, ինչ ես նենց անում, որ ես ինձ ինքս վածկամ, ես ամեն ինչ շատ լավ հասկանում եմ։ Դե որ հասկանում ես, նաև պետք է գիտակցես, որ մենք ուրիշ տարբերակ չունենք։ Բայց դու իմ այնց ուրիշ բան ասա, Լևոնը խիրտ ենց խառը, ինչ է կատարվում, ինչ չիշտ ասա։ Ոչ մի բան էլ չի կատարվում։ Սառա, ես իմ պատվի հարցն է։ Նաև իմ։ Ինձ ոչ մի բան չի հետաքրքրում, քանի դեռ դու իմ ընկերուհին ես համարվում, դու քեզ պետք է նորմալ պահես, Սառա։ Ես ինձ շատ նորմալ եմ պահում, Մաքս։ Դե Աստված չանի, հանկարծ ես ուրիշ բան իմանա։ Սառա, Աստված չանի։ Մաքս, ինչ ենք մեզ մեզ տանջում։ Լևոն, Լևոն հեռու մնա, էլի Սառայից, ինչ կլինի, խնդրում եմ, չտեսար ինչ եղավ։ Էլեն, Մաքսը քիչ էր մնում, քո համար այդ Ալենին սպանի, հասկանում ես, առանց չափազանցնելու եմ ասում։ Գիտես ինչ, ինձ թվում է, ես որ իրանց տանն եմ ապրում, պատասխանատվության զգացում է իմ համար, այդքան բան։ Էլեն, դու իմա իրոք տենց ես մտածում, թե ուղղակի քեզ ես խաբում։
Կամ ուզում ես ինձ խափացնես։ Մտածում ես չեմ տենում ինչա կատարվում։ Մաքսը սիրարված է քեզ, էլ է։ Ստե ուրիշ տարբերակ չկա։ Ուստի մենակ Սառան է դուժում։ Ինչի պետք է Սառայի համար վատը։ Հա, նույն բանը գնացել ես Մաքսի մոտ ես, ասել դրա համար էլ տենց գժվել էր, չէ՞։ Իմ համար մեկ է իրա գժվելը։ Ես ուղղակի չուզեցի, որ Սառայի համար վատ լինի։ Դրա համար փորձեցի ինչ-որ ձև արդեմ այդ վիրավիճակը։ Լավ։ Սառան ու Մաքսը չեն բաժանվելու։ Ախր դու հասկանում ես, ես իմ սեփական աչքերով եմ տեսել իրանց ծնողները ոնց են նշանադրությունից ու ամուսնությունից խոսում։ Մենք ինձ ասա, Լևոն, մենք ովքեր ենք, որ իրանց խանգարենք։ Ովքեր ենք, որ պլաններ խախտենք։ Թե Սառան ուզենար։ Ինչ եթե, Լևոն։ Սառան չի ուզենա, Սառան չի բաժանվելու Մաքսից։ Մաքսի համար ինձ օթերով է հանում, պետքա բաժանվի։ Դու ինչ գիտես, է։ Դու ոչ մի բան չգիտես։ Ոայ հա։ Սառան մի քանի օր առաջ համարյա ինձ։ Համարյա ինչ։ Հեչ։ Լևոն, քո հետ եմ, համարյա ինչ։ Հանդիպել եք։ Լևոն, ոչինչ դուրս հանդիպում եք։ Մոռացի։ Գնա տուն, ես էլ ուզում եմ մենակ մնամ մի քիչ։ Սառայի համար էս նա անդրամատիր։ Դե ճիշտն ասած մի քիչ անհանգիստ եմ, որովհետև Մաքսը շատ էր կատաղած։ Ատե գալեշան էլի, որ չգիտես։ Չէ, ուղղակի ես մի քանի ամիսների ընթացքում շատ բան եմ փոխվել։ Դե կարևորը մենք չենք փոխվել, չէ՞։ Հասկանում եմ, բայց պետք է բացատրություն լինի։ Լավ, անպայման կզանգի։ Մենք լուր չունենք ընդհանրապես։ Հա, պապ, ինչ է ասում։ Ասում է գնացել է, որ գործով հանդիպի քննիչին, ասել է արդեն ազատ է Արամը։ Լավ, եթե ազատ այդ դեպքում ուր է։ Ես ինքս։ Արամ, գիտես ինչքան ենք անհանգստացել։ Կարևորը հիմա ես տեղ եմ, ամեն ինչ նորմալ։ Նախ բացատրի ոնց է, որ բաց են թողել, փաստաբանը թե անտեղյակ։ Ոնց որ ծանր խառնվեց, օգնեց։ Հետո բա, ապրիկը։ Պապ կլինի, հետո խոսանք։ Ահավոր հոգնած եմ ու սոված։ Լավ։ Մենք էլ հաց ենք ուտում։ Պապ կլինի տեր չնայս։ Ամեն ինչ նորմալ է։ Դու ասա Սոնան ո՞նց է։ Սոնա։ Դեռ դա հետաքրքրում ա քեզ։ Պապ, Սոնան մեղավոր չի։ Այդ աղջիկը ուղղակի փորձանքի մեջ էր, ես էլ իրան օգնեցի, իսկ հետո… Հետո էլ դու ընկար փորձանքի մեջ։ Արամ, գիտես ինչքան էինք անհանգստացել։ Մտածեցինք հարձակումների գործն են, բացել ու… Կիմանամ, որ դու ես։
Լավ խորացել եք էլի։ Կբացատրես ով այդ Սոնան։ Ու ինչ գործ ուներ քո տանը։ Պապ, Սոնան իմ հետ է աշխատում, դպրոցում։ Ու Սոնան լավ աղջիկ է։ Դու ասա որ հիվանդանոցում է։ Ոչ մի։ Ես գնացել տեսել եմ հիվանդանոցում։ Հետո գնացի, որ նորից խոսեմ հետը, բժշկուհին ասեց դուրս է գրվել։ Ոնց, մեր ծուր պետք է գնացած լինի։ Երևի նոր վարձակալ ես տուն։ Ինչ վարձած տուն։ Բժշկուհին ասեց, ամուսինն եկել է Սոնային իրա տուն տարել։ Ինչ ես խոսում, պապ։ Ամուսնացած է։ Հա, աղջիկ ջան, ամուսնացած է։ Ամուսինն էլ եկել տարելը։ Դու ինչ կապ ունես ամուսնացած կնոջ հետ։ Պատմի, հենց հիմա, ասա իմանամ։ Պապ, լավ, հանգստացի։ Արամը դժվար վատ բան արած լինի, չէ Արամ։ Չէ Արելա։ Ու Արամի սխալը այն է, որ այդ համբալի հարցերը շուտ բանից չի լուծվի։ Նստի տեղդ։ Քայլ չանես։ Իմ համբերությունն է սահմաններ ունի, տղա ջան։ Նստի ու պատմի ամեն ինչ։ Մինչև ամեն ինչ իմանամ, տանից դուրս չես գա։ Չա դրած, կամաց կամաց, մայիս կհանեմ, կնենք դնեմ նես գործի մեջ։ Չէ, բայց եսի շատ քիչ է, Արտո ջան, սրա կրկնակին ես պետք է ավելացնեմ։ Դե ուրեմն, պետք է երկու ամիս սպասենք, կամ էլ սենց սկսենք, միրոպը դու չես վստահում ինձ։ Չէ, վստահում եմ, Արտո ջան, հարցը չի, բայց ես չէ պետք է հասկանամ, կարամ պակասորդը լրացնեմ, թե չէ։ Դե ինչ ասեմ, դե ուրեմն գնա մի հատ խորհրդակցի ֆինանսիստների հետ, բնական է, սենց մասշտաբի գործ միանգամից չեն սկսում, մտածել ապրեք ծանրուտ հետև պետք անել, ընդի չկա։ Դե գիտես, տարածքը պետք է վերանորոգվի, ընդեղ տեխնիկա պետք է առնենք, ինչեմ ասում, ինձ այս լավ ես հասկանում էլի ամեն ինչ։ Ես ամեն ինչը շատ լավ հասկանում եմ, բայց դու ինձ էլ հասկացի ճիշտ, ես հետո կվերադարձեմ այդ գումարը։ Հավատա ինձ, ես կամած կամած կհասցնեմ գումարը 50-50-ի, հոնոր չենք գործի մեջ, Սուրո։ Հա, նոր չենք, Արտո ջան, նոր չենք։ Դե ուրեմն մենք պետք է վստահենք իրար, մենք էլ մարդիկ չենք, որ չվստահենք, չէ՞, համ էլ խնամիներ ենք։ Այ միջալոց դրա մասին է ինձ ուզում հարցնեի, Մաքսը ոնց է Արտո, նորմալ է ամեն ինչ։ Լավ, երեք խոսում եմ հետը, ասեց, պապ ջան, ես ինչ լավ, որ դու չթողեցիր, որ ես սխալ քայլեր անեմ։ Հա՞։ Հա, իրա սխալը հասկացել եմ, ու ես չեմ խապելու։ Ես էլ ուզում էի հետը խոսայի, դենայ ոնց է, նորմալ է ամեն ինչ։ Ինչի համար, ինչ ես ուզում անիմաստ լարվածություն մտցնես։ Իսկ տարան ուրիշ բաներ ասում է։ Չէ, նորմալ է Սարայի մոտ ամեն ինչ, ոնց հասկանում եմ, հարաբերությունները կարգավորվում են, Արտո։ Հա, Սուրո, արի թողենք իրանք իրար հասկանան, լավ, այդքան բան։ Բացկել։ Ես մի օր դրան սպանելու եմ, այս ես բռնելու եմ ու խեղտը։ Ում, հիմի ինչ է եղել։ Դու լսայիր ոնց ա Սառայի հետ խոսում, ոնց ա գոռում։ Էլի Մաքս, էլի կրվել եք։ Դու այ պապի ամեն օրը նույն բանն ա, այսօր Սառայի վրա էր գոռում,
Նենց էր թևից բրնա ուզում է այդ աթորը գլխին ջարդե, ու այդ մի օր էլ նելու է, տեսնես։ Ես քեզ քանի անգամ եմ ասել այդ աղջկանից հեռու մնա։ Քանի անգամ եմ ասել հեռու մնա այդ աղջկանից, հա։ Ես։ Չէ, ես հեռու չեմ մնալու, այդ Մաքսն է հեռու մնալու, շատ հեռու, որովհետև ինքը Սառային չի սիրում։ Բան չեմ հասկանում ձեզանից։ Մի օր գալիս ես ասում ես Մաքսը Սառային ա սիրում, մի օր ասում ես Մաքսը Սառային չի սիրում, Սառան Մաքսին ա սիրում։ Բան չհասկացա։ Դո քեզ ինչ, քեզ ինչ, Մաքսի հարցնացունը, ոնց ուզում ա հետը վարվում ա, քեզ ինչ, դու ինչ իրավունք ունես։ Ոնց թե, ոնց թե ինչ իրավունք ունես։ Հա հենց այդպես, քեզ ինչ, հեռու մնա։ Պապի հետ արդար չի, Սառան պետք ա պարտավորված այդ դրա հետ լինի, Սառան դրան չի սիրում, Սառան ինձ ա սիրում, ես էդ գիտեմ, ես վստահ եմ։ Լավ, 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 լավ։ Լևոն, եթե ասենք Սառան քո եղբոր հարսնացուն լինել։ Ինչ? Դե օրինակ է համար եմ ասում, վայք, օրինակ ասենք Սառան քո եղբոր հարսնացուն ա, էլի աչք կդնե իր վրա։ Ինչ կապ ունի էդ, դու էդ ոնց կրա իմ աղբեր լինի, դու էդ գյադեն ինձ ինչ աղբեր վապշե։ Էդ ով որ ես մի հատե աղբեր համար եմ իրան, պատկերացնեմ դաժը։ Լևոն, ոնց ասեմ ախր քեզ։ Պապ, ախր ոնց ասեմ։ Պապ, պապի, ինչ եղավ, պապի։ Դեղ կա է, դեղ դուր։ Պապի, ես էլ բան չեմ ասի սրա մասին, տանը էլ սրա մասին չեմ խոսա, մենակ դու հանգստացի, հա՞։ Կարևոր ասելը չի, կարևոր խոսալը չի, դու պտի հեռու մնաս այդ աղջկանից, պտի հեռու մնաս, մեղքի տակ կընկնեք, խելքի արի, խելքի արի։ Այսօր չես ասնում, հա, էլ կուտակվել ա։ Չէ, մեսը կարագացնեմ, ավելի արագ կանեմ։ Էլեն, լավ չես զգում քեզ։ Չէ, լավ եմ։ Դե փորձիր մի քիչ տեմպը տարագացնել։ Իրոք գնում արդեն։ Դու ինչ չես կարա արգելես, Մաքս, դու ետ իրավունքը չունես ինձ արգելես, Էլենը քեզ ինչ, եթե կարաս արգելես ասա, ասա ինքը քո ընկերուհին ա, քուրը տա, բայց Էլենը քեզ ոչ մի բան, ու ես սխալ բան չեմ անում։ Ես ինչ է։ Դու քեզ ինչ, քի ես խառնվում։ Մաքս, խնդրում եմ, արի դասարան գնանք կլինի։ Դուրը տեկել ա, հա, ծաղիկները դուրը տեկել ա, խոսա քո հետ է։ Որ պետք կլինի, ես իրա ծաղիկը նվիրեմ, հիմա գնաս դուց, դո լսի արա։ Ես չեն կարնում, հանգստացեք միրա։
Երկունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Մենակս։ Ահա, բնեցիք դեռ բարեկամների դներով ֆռում են։ Զորին էլ պետքա Ջենիին տեսներ։ Դե լավ, ոչ մեկ ոչ չի խանգարի։ Ասում էիր, դիմումը լրիվ չես կարդացել, չէ՞։ Նայ, ինչ են պեղել քո համար։ Էս են դիմումն է, որի հիման վրա մամային գործից ազատել է։ Ուհու, ուստեղ բոլորի անունները կան։ Անգամ նախարարությունից այն մարդու ում ուղարկել են։ Ինձ որ ամեն ինչ մեր ձեռքերում է։ Շատ ապրես, այ հիմա մենք մեր թշնամիներին դեմքով կիմանանք, շատ լավ է։ Իսկ մյուս թշնամիների կհրավիրենք մեր տուն։ Այսինքն՝ ես կօգնեմ ինձ։ Ինչու՞ Փարթի եմ ուզում անենք մեր տանը։ Ես ու դու։ Չէ, խի ես ու դու, Մաքս, Սարա, Ջենի, Լևոն, Էլեն։ Հա ասենք հավաքեցիր ստեղ, ինչի համար, նպատակը որն է։ Ոնց, վերադարձս նշենք։ Հա մտածում ես հավաքվելու են գան ստեղ, հա։ Հա լուրջ եմ ասում, նայ Ջենի նախպորս համար կգա, Սարան Ջենիի համար կգա, Լևոնը Սարայի համար։ Էլենը Լևոնի համար կգա, Մաքսն էլ Էլենի համար։ Դե Ռոբն էլ աններեսի մեկն էլ, երբ ուր կանչես, ինքը պատրաստ է։ Բանավ ասա կեկան, հետո իմաստը որն է։ Դեռ չգիտեմ։ Բայց ինձ թվում է դու ինձ կօգնես։ Լսի, ես ինչ եմ ասում։ Ես հիմա ոչ տրամադրություն ունեմ, դրա ոչ ժամանակը։ Արամը բանտում է ու ես չգիտեմ երբ կազատեմ։ Մամաս այդ վիճակում է ու ոչ մեղավորին են գտել, ոչ էլ գիտեն ով ինչի համար է նման բան արել։ Ես լուրջ եմ ասում, հիմա փարթիների տրամադրությունը ընդհանրապես չունեմ։ Լիս քեզանից մենակ ներկայությունն է պետք ու որ Լևոնին ու Էլենին համոզես գան։ Լսի, իսկ ի՞նչ ես ուզում։ Ես քեզ միլիոն անգամ ասել եմ, այդ մարդկանց հանգիստ թող, իրանք այդ դասան միակ նորմալ մարդիկ են։ Խնդրում եմ։ Չէ։ Ինձ մինա է այտենց, ոչ մի բան չի փոխվել, ասում եմ, չէ։ Բայց խնդրում եմ։ Հալավ, նպատակդ որն է, ինչի ես ուզում դրանով հասնես։ Հետո ամեն ինչ կպատմեմ, մենակ ասա, որ կօգնես ինձ։ Չէ, դու լուրջ հասկանում ես, որ եթե Մաքսն ու Սարան գան այդ ֆանտաստիկայի ժանրից է։ Նա կամ էլ աբսուրդի թատրոնից, բայց երկուսն էլ զերա տալիս։ Ամեն ինչ հետո, հա Վիկա։ Ինչ հետո, Սարա։ Այն որ գիշերվա հազարին տանից դուրս ես եկել, հետո քննարկենք։ Աստված ջան, սկսվեց։ Չէ, Սարա։ Դեռ չի սկսվել։ Այ որ հայրդ կա այդ ժամանակ կսկսվի։ Ոնց էի մոռացել այդ կամերաների մասին։ Հա պաստորը, եթե հիշեիր ու անջատեիր կամերաները, խելոք կգնայիր քո գործերով ու հետո հետ կգայիր։ Միկա, ինչ ես ուզում ինձանից։ Կարամ իմանամ, ինչ ես ուզում ինձանից։ Էս կյանքը ինձ չի պատկանում, իմ կյանքը ինձ չի պատկանում, դուք ոնց ուզում ամեն ինչ անում եք։ Լավ, գոնե կարամ իմանամ, ուր է իր գնացել, չնայած ոնց որ հիշում եմ, ես քեզ արգելել էի տանից դուրս գալ ու ոնց հասկանում եմ, դու դա անտեսելս ու մեկա դուրս ես եկել։ Իհարկե կարաս իմանաս։ Իհարկե գնացել է Լևոնի հետ հանդիպում, Միկա ջան, իմացար։ Ինչ, ու դու տենց հանգիստ դրա մասին ասում ես, Սարա։
Վիգա կարամ տրայլույի սալտո տամ, գլուխս 5 անգամ պատին տամ ասեմ, ո՞նց է քեզ հարմար, տենց նորմալ է։ Օխելք, օ հիմար, դու ի՞նչ գործ ունես այդ անտեր լակոտի հետ, Սառա։ Ես այդ անտեր լակոտը Վիգա, երկու անտեր լակոտների պես բարձացել էինք տանիք։ Ո՞նց բարձ, ի՞նչ էիք անում տանիքում, ի՞նչ տանիք։ Հա Վիգա, այդ իմ կյանքի ամենաերջանիկ ու միևնույն ժամանակ ամենատխուր օրն էր։ Ես ու Լևոնը կյանքում առաջին անգամ հանդիպել էինք հատուկ իրար տեսնելու համար ու բաժանվեցինք հենց այդ օրը, ու էլ երբեք չենք հանդիպի։ Վիգա, այդ գիշեր ես գնացի Լևոնի հետ հանդիպման, որ կյանքում մի անգամ զգամ, թե չէ իսկապես սիրել նշանակում ու կանգնել սիրածդ մարդու կողքին։ Սառա, դու լուրջ սիրարվել ես դրան։ Հուսամ դա ձեր առաջին ու վերջին հանդիպումը կլինի, Սառա։ Ճիշտ է, մենք նույն դասարանում ենք սովորում ու դպրոցում հանդիպում ենք իրար, բայց այդ ոչ մի բան չի նշանակում, Վիգա։ Բայց ես ինչ անեմ, Սառա, ես ինչ ասեմ հորդ, բա որ իմանա, ինչ եմ անելու, Սառա։ Ինչ ուզում ես, Սառա, ինչ ուզում է Կարիկ, մենակ թե իմանա իր իմ համար ես կյանքը ինչ մեկա։ Ես չասեցի ուղիղ տուն կգնաս։ Չէի կարա, չգամ մարը, պիտի աշխատեմ։ Որ զանգեցի իմացա այստեղ ես, չէ, քիչ էր մնում զանգեի Մաքսին։ Ինչի Մաքսին? Որովհետև մենակ Մաքսը կարա գա ու քեզ այստեղից տուն տանի։ Մի դուր էլի անունը, չեմ էլ ուզում լսեմ։ Բա հիմա ո՞նց ես։ Էլեն, դեռ տաք ես։ Ոչինչ։ Բայց դեղ եմ խմել արդեն, Համելաննային խնդրելում ինքը ինձ շուտ կփոխարինի, ես կես ժամից դուրս եմ գալիս։ Հաստատ։ Լավ, ուրեմն ես քեզ այստեղ կսպասեմ, մինչև վերջացնես։ Կամ չէ, մի րոպե, մի հատ ենք, ո՞վ։ Ես քեզ հեսա կօգնեմ, դու շուտ կվարչացնես ու իրար հետ կգնաք, սպասի։ Ոնց եմ քեզ սիրում։ Սիրում ես, բայց չես լսում։ Կներես, հա, որ չեմ լսում։ Չէ, բեր, դու գնա։ Գնա, որովհետև որ քեզ այստեղ տեսնեն, ինձ նկատողություն են տալու։ Չէ, ո՞նց գնեմ, ո՞նց քեզ ես վիճակում մենակ թողնեմ ու գնեմ։ Ուզում ես նկատողություն տամ, աշխատավարձից ես կպահեն, գործից կհանեն։ Հա, այ գործից թող հանեն։ Լավ էլի մար։ Լավ, կգնամ,
Բայց հենց ասնես տուն զանգի, հա? Խոստանում եմ։ Ի Ինչ ա եղել։ Էլեն Ջենին ու Զորին այստեղ են։ Սրճարանը։ Նստած զրուցում են, ոնց որ սիրահարված ու իկեր լինեն։ Ես էլ ուր գնում եմ, անընդհատ իրենց եմ տեսնում։ Ոնց շարժվում, ուր գնում եմ, դիմացս են դուրս գալիս։ Այսօր ցերեկն էլ դպրոցում տեսա։ Մարիան, մի տխրի էլի։ Չէ, չեմ տխրում։ Դե լավ էլ, ես գնամ, բայց հենց հասնես տուն կզանգես, հա՞, սպասելու եմ։ Լևոն, ի՞նչ կա, բա պապիտ ոնց համոզեցիր, որ եկար։ Միկեր, լսի, բայց չգիտի, որ ես գործն ա, ուրիշ գործ եմ ասա։ Հիմա ինչ ստացվում ա, ես էլ քո հետ պապիտ խաբել եք։ Նորմալ ա, մի մտածի։ Այդ կարոտել էի գործը։ Էհ, Լևոն ջան, անենցա, որ կարող այսա շուտով սաղսել, կարոտենք ես գործը։ Այսինքն։ Դե, այսինքն շեֆի քուրն ա հայտնվել, ոնց որ ուզում ա բերի մեր գլխին տնորեն։ Հա, բայց ի՞նչ կա դրա մեջ։ Է, որ ճանաչես, կիմանաս ինչ կա դրա մեջ։ Թարախ տիպա։ Թարախ տիպա որն աղջկանից բեթար տիպա։ Չգիտեմ ոնց ենք դիմանալու ձեռը։ Կդիմանանք, Մկո ջան։ Մի աղջիկն ի՞նչ է, որ այսքանով չդիմանանք։ Մենք մեր գործը կանենք, տնամ ի՞նչ կարա ասի։ Դու արխային ինքը բան կճարի ասելու։ Լավ, տղերք, աշխատեք, հետո կխոսենք։ Լավ, լավ։ Սինանք եմ մեկնաբերի։ Ասա պապ, ի՞նչ ա եղել, բան ա եղել։ Պիտի հանդիպեք, խոսելու բան կա։ Երբ ասես պապ ջան, երբ հարմար ա, կարամ հիմա էլ գամ, ասա։ Չէ, վաղը կխոսենք, վաղը կզանգեմ։ Լավ, պապ, բա ի՞նչ ա եղել։ Լևոնի ու Մաքսի հետ ա կապված։ Լավ, հարց չկա, վաղը զանգի, հանդիպենք։ Եվ Ալո։ Լևոն, ուրես որ։ Գործս վերջացրի, տուն եմ գնում, ինչի՞։ Կարող ա գաս։ Ո՞ր։ Դե, սրճարան։ Չէ, Էլեն, չեմ կարող։ Պապին ցերեկը լավ չէր զգում, ուզում եմ շուտ տուն գնամ։ Բան ա եղել։ Ուղղակի լավ չէր զգում, վաղը կասեմ։ Հա, լավ դե գնա, գնա տուն։ Ամեն ինչ նորմալ ա քո մոտ։ Հա, նորմալ ա։ Էլեն ջան, վերջ դու կարաս գնաս։ Հա, հա, գնում եմ։ Էլեն, դեմքիդ գույն չկա։ Հա, չէ, մի քիչ տաքություն ունեմ, բայց գնամ տուն, պարկեմ, հանգստանամ, հաստատ կանցնի։ Դե քեզ լավ նայի։ Տես, վաղը որ լավ չլինե, զանգի ասա, ես կփող Արինեն։ Շնորհակալ եմ շատ, Աննա ջան։
իմ երջանկությունը մի կողմ ես դնում, որ ինչ-որ Մաքս, ինչ-որ օտար անծանոթ մարդ երջանի կլի, հա? Այդ աղջիկը ոչ քեզ է երջանկացնելու, ոչ էլ Մաքսին։ Էլ Արտուր, կարո՞ն ինչի չի գալիս։ Ո՞վ Էլենի հայրը։ Ինչի՞ չի հետաքրքրվում աղջկան։ Սի ճարեցինք մենք քո հետ։ Ինչ արա Մաքս։ Դավո օգնի, արա գելենի սենյակի դուրը բացի։ Միրոպես, բաս ինչ է։ Բաբ չու մոտենաս, Միքայել չու մոտենաս։